Сергей Багратян, Барга Честен. Շնորհակալություն, պարոն Զայնալյան, հիմա մենք որևէ կառուցվածք սահմանելուց առաջ պետք է հասկանանք մեր ոլորտի գերակայությունները, եթե մենք տնտեսական հեղափոխության մասին հայտարարություն ենք անում, պետք է մենք նաև ոլորտները կարևորենք, այսինքն հիմա եթե գյուղատնտեսության մասին խոսք չկա, եթե մենք որևէ գյուղատնտեսական հարցի քննարկում ունենք ԵԱՏՄ շրջանակներում կամ արտաքին հարաբերություն որևէ երկրի հետ, մենք ինչ ասենք, ասում ենք էկոնոմիկայի նախարարությունը մասնակցելու է գյուղատնտեսության նախարարների հետ հանդիպումներին, այսինքն դժվարա որ էկոնոմիկայի նախարարության փոխարեն կոչվի գյուղատնտեսության և տնտեսական զարգացումների նախարարություն, այսինքն մարդիկ հասկանան, որ դա գյուղատնտեսության նախարարությունն է։ Եվ երկրորդը, էներգետիկան մեր համար առանցքային դերակատարում ունի, առանց էներգետիկայի ընդհանրապես որևէ տնտեսություն գոյություն չունի, էներգետիկայի անունը վերացրել ենք, դրել ենք տարածքային կառավարման և ենթակառուցվածքների նախարարություն, ոչինչ չասող բառեր, էներգետիկայի և տարածքային կառավարման նախարարություն, պարզ բաները ինչի համար չենք ընդգրկում, որպեսզի մենք միջազգային բոլոր հարթակներում կարողանանք ներկայացնել, մենք ինչի մասին ենք խոսում, էկոնոմիկայի նախարարն ու գյուղատնտեսության նախարարության հարցերով քննարկումների։ Ձեր կարծիքը խնդրում եմ կշարունակեմ։ Պարոն Բագրատյան, այս ամբողջ հայեցողության դաշտում կառավարությունը գտնում է, որ սահմանադրությամբ իր վրա դրված պարտականությունները կատարելու համար, իր կողմից ազգային ժողովի առջև ստանձնած ծրագիրը իրականացնելու համար, այս պահին կարող է դա իրականացնել այսպիսի ցանկով ու կառուցվածքով։ Քաղաքականություն մշակող մարմինը տնտեսական ներողություն, էկոնոմիկայի նախարարությունն է։ Եվ մենք գտնում ենք, որ նորմատիվ իրավական ակտերը, որը քաղաքականության մշակման դրսևորման ձևն է, կարող է ստորագրել էկոնոմիկայի նախարարը։ Եվ գյուղատնտեսության նախարարի կողմից ընդունված ենթաօրենսդրական ակտերի իրավահաջորդ, այսպես կոչված, լինելու է էներգետիկայի ներողություն, էկոնոմիկայի նախարարությունը։ Այս տեսակետից որևէ խնդիր չկա, թե նորմատիվ իրավական ակտերը ստորագրող նախարարի անունը ինչ կլինի։ Խնդիրը քաղաքականություն իրականացնելն է։ Ես պետաիրավական հանձնաժողովի նիստում սրա վերաբերյալ ասել եմ, կառավարությունում, միայն կառավարությունում 20-ից ավելի կառուցվածքի տարբերակ է եղել։ Նաև այս տարբերակի վրա, որը ներկայացվել է, մեր գործընկերները մշակել են իրենց տարբերակը։ Չեք գտնի որևէ երկիր, որ կրկնի մեկ այլ երկրի կառավարման կառուցվածք, նախարարությունների կառուցվածք։ Այս պայդրությամբ մենք սա ենք գտնում, որ հարմար է իրականացնելու համար այն խնդիրները, որ մենք ստանձնել ենք ժողովրդի առջև նախընտրական ծրագրով։ Կարող է լինել ցանկացած ձև, ցանկացած ձև ու կառուցվածք, կարող է ցանկ նախարարությունների ցանկ կարող է հաջողություն ունենալ, ցանկացած մեկը։ Խնդիրը արդյունավետ կառավարումն է, մենք գտնում ենք, որ սրանով է հնարավոր, այս պահին մեզ համար սա է նպատակը հարմար ներկայացնել և այս ձևով իրականացնել մեր առջև դրված խնդիրները։ Շնորհակալ եմ։ Արձագանքեք, պարոն Բարգրատյան։ Պարոն Զայնալյան, ձեր պատասխանից հետևում է, որ մենք ենք ոնց որոշել ենք, այնպես պիտի անենք, ես ուզում եմ մենք մի քիչ կոնստրուկտիվ դաշտում քննարկում անենք։ Վերջապես, այո, մեծամասնությունը ընտրել է կառավարություն, այո, կառավարությունը բացառիկ իրավունք ունի այս անունները սահմանելու, բայց այս կառավարությունը յուրաքանչյուր քաղաքացու կառավարությունն է։ Եվ թեկուզ մենք ընդդիմություն ենք, բայց նաև մեր կառավարությունն է։ Եվ ես չեմ կարող իմ մտքերը չփոխանցել ձեզ և չխնդրել, որ սա անպայման այս առաջարկը նույնպես քննարկեք, կարծում եմ, որ դրա անհրաժեշտությունը կա։ Ես առաջարկությամբ հանդես կգամ, և խիստ կարևոր են այդ անունները, նույն տրամաբանությամբ կարող ենք ասենք ազգային ժողովի անունը դնենք տնտեսական հարաբերությունների դաշտ, օրինակ։ Բայց խորհրդարանակոշում, ազգային ժողով, այսինքն ինքը բնորոշումը գործառույթը, գյուղատնտեսության նախարարությունը բնորոշում է, որ դա զբաղվում, այդ նախարարությունը զբաղվում է գյուղի խնդիրներով, գյուղատնտեսության խնդիրներով, չես կարող դրա անունը դնել էկոնոմիկայի նախարարություն, այսինքն գործառույթին բնորոշ անուն պետք է լինի, սա է իմ ասածը, շնորհակալ եմ։ Շնորհակալություն շատ հարգալից կերպով ներկայացնելու համար, եւս մեկ անգամ մենք կքննարկենք գյուղատնտեսության նախարարություն ունենալու և էներգետիկայի նախարարություն ունենալու ձեր առաջարկը, դուք էլ գրավոր կներկայացնեք, առաջինից երկրորդ ընթերցման փուլում եւս մեկ անգամ քննարկենք։ Ես արդեն ասացի, 20-ից ավելի ցանկ է եղել, որի մեջ նաեւ եղել է տարբերակ, որտեղ եղել է գյուղատնտեսության նախարարություն, էներգետիկայի նախարարություններ առանձին։ Բայց
հանրագումարում մենք որոշել ենք այսպիսի ցանկ։ Եղել է նաև 7 նախարարությունից բաղկացած ցանկ, նախագիծ։ Եվ ի վերջո նաև չի բացառվում, որ կոնսոլիդացվեն ժամանակի ընթացքում եւ մենք ունենանք 7 նախարարություն։ Քաղաքականություն մշակող մարմին, որոնք կունենան գործակալական, տեսչական ֆունկցիաներով ենթակառուցվածքներ։ Սա էլ կարող է լինել ի վերջո։ Եվ այո, մենք քննարկենք ձեր առաջարկությունը, եւս մեկ անգամ քննարկենք, հարգալից կերպով քննարկենք ձեր առաջարկությունը։